Վիտամինակումբը շարունակում է իր շրջագայությունները։ Ապրիլի 2-ին Կրասնոյարսկում կկայանա Վիտամինակումբի երկար սպասված համերգային ծրագիրը։ Տեղեկությունների համար զանգահարել 007 391 295 0795 հեռախոսահամարով։ Մոռացեք սիվիրյան ցուրտը Վիտամինակումբի ջերմ մթնոլորտում։ Բարերեկո Մոսկվա, բարերեկո Վիտամինակումբ։ Շնորհակալություն, իսկ մենք անցնում ենք առաջ մուլտիվիտամինների համար, դիմավորեք Վաչե Արմուշ և Տիկո։ Ես Արմուշը և Տիհրանը ուզում ենք ցույց տալ ևս մուլտիվիտամիններ և այսպես առաջին մուլտիվիտամինը պոնչ, խնդրեմ։ Պատկերացրեք ծննդատան բակում։ Հասմիկ, հասմիկ։ Հա։ Նարնով կյակիտ, ինչ եմ ունեցել։ Տղայա, տղա։ Արա մերը մեզ կոն կյակին ալա Ստե բանը մարդիկ են կնաց, երեխեք են բան, ախ… Հա մերըք ագի տղայեմ ունեց… Աղպիրս կամաց ասում եմ… Հա, հնգեր ախ… Նայ, ես ասում եմ… Հուզան… Հուզան ճան, ինչ է… Տղայա… Հա տղայա ծմ եմ երեք ագի Պատկերացրեք հաջորդ իրավիճակը բուդկայի, լարյոկի մոտոց։ Հանես եսը բանես եսը, նայս սախխլում ենք ձերից է ինչ բեկալումը, բեկալում ենք մեզ։ Հլուպ, բարը ձեզ մի հատ կոլա կտակ։ Հայսը կխմենք, ինգիր ճան։ Մի պաչկա սիգարետ կտակ։ Հայսը կծխենք։ Մի հատ էլ չուպա չուպ։ Այ, եսը կկ… Իյոյա։ Հանյոր մուծ վիտամիմ է պատկերացրեք բնորդուհին, լատուրշիցան և նկարիչը։ Բարե ձեզ բնորդուհի։ Բարե։ Ես ձեզ այսօր պետք է նկարեմ տկլոր։ Մի քիչ խնդրում կուրցքը բացեք։ Էլի, լավա, էլի։ Էլի, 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 էլի… Հայել չունեմ ես երկու հատը ես, բարի ես… Հաջորդ մուլտիվիտամինը պատկերացրեք պլաստիկ խիրուրգի մոտ։ Ես անգամ աղջկի ես։ Ասենց տեղում… Բարև բզիսկ… Բարև ձեզ… Վայ ես ինչքան գործ կանելու… Բզիսկ… Որ խնդրեմ… Ես ականջից ես… Ուվ… Ագին կանեք, հանեք, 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 սարկեք պուջուր պուպուշ ականջ… Մեկ էլ ես կտից ես… Վայ… Ագին հանեք, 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 սարկեք պուջուր պուպուշ քիթիկ… Մեկ է բզիսկ… Շատ եմ խնդրում էլ այսենց վերևից ենց բզախարս ենց դոշախարս ենց տանյախարս ենց ոտերից էլ սաղ մազերը հանեք պրծնենք էլ ենք… Այդ ծավը տանեմ, այդքան հանելու տեղը մի փոքր բանը ավելասնենք պրծնենք էլ էլ ինչ ե Եվ վերջին, վերջին մուլտիվիտամինը, որ մենք պարտադիր միշտ ցույց ենք տալիս, մեր ամենասիրած մուլտիվիտամինը կոչվում է այսպես, պատկերացրեք Սասունցի Դավիթը և Գոմիկ Մսրամելիքը։ Ես քեզ կսպանեմ, Մսրա։ Դե Մսրա, Մսրա։